Մենք մեկնեցինք Ֆլորիդա ու իմ երեխեն տեսավ, որ «Յա մամա, ոչ մի բան անտեղ», այսինքն ոչ ճանաչում են, դե քաղաքս კი հայ էլ չկա, ոչ ճանաչում են, որ ոչ մաման լավ անգլերեն գիտի, ոչ մի բան չի կարող անի, մաման իրանից ա կախվել ու իմ տղան 14 տարեկանում միանգամից դառավ 53։ Էնքան սենց մի տեսակ հասունացավ ու սկսեց ստեղ մեր հարցերը լուծել, տղաս էլ, աղջիկս էլ, բայց աղջիկս դե աղջիկ կազմակերպված էր, այդքան չզգաց այդ վաու տարբերությունը ու հիմա ու տենց սենց ձգտելով արագ գնում է առաջ ու սենց որ կողքից նայում եմ, այ հիմա այդ սենց այդ վաուն, այդ վրա սենց հպարտությունը, ասում փաստորեն սրա համար էր, որ եկանք Ամերիկա ու վաուն հիմա մենակ զգում եմ իրանց վրա։ Պատկերացրեք, իմ վրա ոչ մի վերելք, ոչ միայն իմ ձգտած երազանք, որ իրականացրել է, տենց չեմ վայելել, ոնց որ հիմա իրանց ձեռքբերումները։ Նույնիսկ այն, որ լսում ես, որ ինքը գնացել է հիմա այսինչ ասոցիացիայի մեջ է, որը շատ մեծ բան անում հայերի համար, ու ինքը դրա մեջ ավելի առաջ է գնում, ձգտում է առաջ գնալ, ասում է գնամ առաջ, որ հայերի մասին ստեղ էլ ճանաչեն, այ այդտեղ հպարտություն եմ զգում։